Արարենք միասին այս տարի հենց այս խորագրի ներքո են համախմբել միլիոնավոր հայեր, մասնակցելով Հայաստան համահայկական հիմնադրամի ամենամյա հեռուստամարաթոնին և իրենց լուման ներդնելով հայկական երկու պետությունների զարգացման գործում։ Լոս Անջելեսում անցկացված համազգային դրամահավաք միջոցառման արդյունքը գոհացուցիչ է։ Հավաքվել է $11,109,633։ Հայաստան համահայկական հիմնադրամի նպատակները լիովին ազնիվ են և նվիրատուների բոլոր գումարներն ու անգամ ամենափոքր լուման ծառայելու է իր նպատակին վստահեցնում է հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկա Կարշամյանը։ Գաղափարները շատ են, լայն ենք մտածում և ավելի փորձում ենք գլոբալ ծրագրեր իրականացնել, նաև չմոռանալով, որ անհրաժեշտ են հենց սոցիալական նաև ծրագրեր իրականացնելը, սոցիալական ձեռնարկատիրությունը Հայաստանում պետք է խթանվի։ Ավելի են եղել մասնակցողները, քան անցած տարի, առնվազն 20%-ով, մենք թվերը վերջնական կունենանք մի քանի շաբաթից։ Իմ դուրը շատ եկավ, որ մասնակցեցին բոլոր խավերը, թե $5-10-$20, $50-$100 մասնակիցներ եղան, մինչև 1 միլիոն 2 միլիոն 300,000 եղավ մի անանուն նվիրատվություն։ Մեր հայրենակիցները նվիրատվություն են կատարել նաև Արձեռն։ Տիկին Ժանետ Միրզայանը հավաքել է դպրոցականների, քաղաքացիների կտրոններն ու կանխի գումարը։ Տպավորված է, ասում է, այս տարի ավելի քան երբևէ Միացյալ Նահանգներում բնակվող հայերը ակտիվ էին։ Ինչ ունեն ասելու։ Դրամը տալիսին ուրախ ու գնումին։ Շատ էլ ուրախ էին։ Հայաստան համահայկական հիմնադրամի 21-րդ հեռուստամարաթոնի միջոցներով կշարունակվեն Արցախում իրագործվող երկու կարևոր ծրագրեր, որոնք սկսվել էին նախորդ տարվա Բերքարատ Արցախ հեռուստամարաթոնի միջոցներով։ Առաջինը արցախյան գյուղատնտեսության ռեհաբիլիտացիայի համար կենսական նշանակության խորքային հորերի հորատման և կաթիլային համակարգի կառուցման ծրագրերն են։ Մարտունիի և Ասկերանի շրջանների մոտ 200 հեկտար տարածք որոքելի կդառնա, որոքման ջուրը կհասնի արցախցիների խաղողի ծորենի դաշտերին, պտղատու այգիներին։ Հեռուստամարաթոնի երկրորդ ուղղությունը Արցախում արևային էներգիայի կիրառումն է։ Ծրագիրը սկսվել է Շուշից, պիլոտային էր Քարինտակ համայնքը, որտեղ արդեն 50 տան օգտագործում են այլընտրանքային էներգիա։ 2019-ին արևային էներգիայից կօգտվեն նաև Ասկերանի բնակավայրերում։ Այսօրվա միջոցառմամբ մենք լուրջ նախադրյալներ ենք ստեղծում հետագա մեր հաջողությունները արձանագրելու համար։ Եվ շատ հաճելի է, որ մենք գիտակցում ենք, որ չկա ավելի ազդեցիկ, ավելի արդյունավետ միջոց մեր հիմնախնդիրներին լուծում տալու, քան մեր միասնական ներուժն է։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդպիսին է մեր ընկալումը, այդպիսին է մեր մոտեցումը այս ծրագրերի նկատմամբ, և համոզված եմ, որ ինչպես նախկինում, այնպես էլ այսօր մենք շարունակելու ենք մեր հետևողական աշխատանքի շնորհիվ ստեղծել անհրաժեշտ պայմաններ մեր երկրի քաղաքացիների համար, բարձրացնել նրանց կյանքի կենսամակարդակը, և այսօր մի քանի անգամ նշվել է, որ այո, սա նաև լրացուցիչ հնարավորություն է ընդհանուր առմամբ ապահովել մեր երկրի անվտանգությունը, բարձրացնել մեր երկրի անվտանգության աշյանը։ Ես երախտապարտ եմ, շատ շնորհակալ եմ իրենց, և թող Աստված հազարապատիկ իրենց փոխհատուցի։ Սա մեզ համար և նյութական օգնություն է, և սա հայրենիքի զարգացում է, որը բերում է նաև անվտանգության ամրապնդումը, սա նաև բարոյական ակտ է, որը գոտե պնդում է և հույս է ներշնչում։ Մենք Արցախում ամեն մեկը հասկանում ենք, որ մենք մենակ չենք։ Ես սա միակ խողովակն է, որից Արցախը կարող է օգտվել, որտեղ պաշտոնապես ճանաչված երկիր չի, սա հազիվ այն նեղ փոքր խողովակն է, որով կարող է օգտվել Արցախի Հանրապետությունը։ Հայաստան-Արցախ սփյուռք գերամիասնությունը նոր Հայաստանում նոր ամրապնդում է ստանում։ Բացի Արցախում իրականացվելիք ծրագրերից, հեռուստամարաթոն 2018-ին նվիրաբերված գումարները ուղղվելու են Հայաստանի գյուղերի ու քաղաքների ենթակառուցվածքներին։ Դրա շնորհիվ աշխատատեղեր կստեղծվեն։ Ավելի վաղ հիմնադրամի կառույցները Լատինական ու Հյուսիսային Ամերիկաներում և Եվրոպայում անցկացրել են ավանդական հեռուստամարաթոններ։ Բրազիլիայի տեղական մարմինը հավաքել է $30,000. Տորոնտոյի Հայաստան հիմնադրամ կազմակերպությունն այս տարվա բարեգործական ճաշին հավաքել է $1,300,000 կանադական դոլար։ Եվրոպայի հայությունն էլ հեռախոսամարաթոն 2018-ի արդյունքում հանգանակել է ընդհանուր առմամբ $1,242,460 եվրո։ Հանգանակված նվիրատվություններին գումարվելու է հեռուստամարաթոն 2018-ի ժամանակ հավաքված փողը։